ավելի վաղ հայտնել ենք, որ գործարար Սամվել Ալեքսանյանն ընտանիքի հետ այս օրերին գտնվում է Հնդկաստանում։ Նրանք երեք մասնակցել են Սամվել Ալեքսանյանի հնդիկ ընկերներից մեկի տղայի հարսանեկան արարողությանը։ Հարսանեկան խնջույքի ժամանակ հնչել է Հայկական երաժշտություն, որի հնչյունների ներքո Սամվել Ալեքսանյանը պարել է։ Հայկական երաժշտություն Հնդկական հարսանիքի ժամանակ գրել է Սամվել Ալեքսանյանի կինը Շողերինան, ով շատ ակտիվ է Instagram-յան հարթակում։ Thank you.